Երկու թեմա են հիմնականում անդրադառնալու, առաջինը սկսենք նրանից, որ քանի որ 3 մայիսի 9-ն էր, ճիշտ չէր այդ օրը ամփոփել ամսի 8-ի տեղը մեծ ասուլիսը, բայց կարծում եմ այդպես առանց քննարկման չպետք է թողնել այդ ասուլիսը։ Մի շարք շեշտադրումներ առաջ եկան, խնդրեմ, ինչը կարանձնացնեիք, ինչ դիտարկումներ ունեք այդ մեծ ասուլիսի հետ կապված, խնդրեմ, դիտեք։ Խորհրդանշական օր այս ասուլիսի տեսանկյունից, որովհետև լրացավ այդ հեղափոխության 1 տարին, եւ կարծում եմ վարչապետը որոշել էր համապատասխան քաղաքական տեխնոլոգիաներով ամփոփում կատարել այդ 100 իրադարձությունները, որ ինքը բերեց, անկեղծ ասած ինձ մի փոքր հիշեցրեց Հրանտ Բագրատյանի այդ 100 քայլը, բայց եթե Բագրատյանը քայլեր էր առաջարկում, ապա պարոն Փաշինյանը առաջարկում էր այսպես տեսանելի դարձնել իր նվաճումները։ Այնտեղ հնչեցին բավական այսպես խանդավառող փաստեր, դրանցից մեկը հատկապես այն է, որ մենք ավելի երջանիկ ենք դարձել 13 տով, այո, թեև իհարկե երջանկությունը եւ ինքնաբավությունը շատ կարեւոր հատկանիշ է, բայց ինչպես իրավացի օրը նկատեց նաեւ ինքը վարչապետը, դրանում կառավարության դերակատարումն այսպես անուղղակի է։ Սակայն նշելով, որ մատնանշվեցին դրական այսպես կետային կղզյակային փաստեր, այսինքն այս ոլորտում բարձրացվել է աշխատավարձը, այս ոլորտում ընդունվել են ծրագրային որոշումներ, ես այնինչ որ ինձ այսպես խիստ տխրեցրեց հետևյալն էր, որ ես չտեսա համակարգային փոփոխությունների գոնե նախանշումը։ Եվ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որը մասնակցել է հեղափոխությանը եւ որը ցանկանում էր, որպես իշխանապողություն լինի, ուզում եմ հավաստել, որ հեղափոխության հիմնական նպատակը պետք է լիներ համակարգային փոփոխությունների կայացումը եւ անձնակենտրոն համակարգից անցումը դեպի այսպես համակարգային կառավարման համակարգ։ Այն ինչին ցավոք մենք ականատես չեղանք, այսինքն սահմանադրությունը, որը կեղծված էր շատերի համոզմամբ եւ չէր արտահայտում մեր հանրության կամքը, շարունակում է գործել, անընտրական օրենսգիրքը, որը ճիշտ է, այս փուլում բերեց համապատասխան ազատ եւ արդար ընտրությունների կայացման, բայց միևնույն է, այդ ընտրությունների արդյունքում ձևավորված ազգային ժողովը չարտացոլեց հանրապետության ընտրողների մեծամասնության կարծիքը, որովհետեւ մի զգալի մասը չմասնակցեց այդ ընտրություններին։ Չի փոխվում նաև կուսակցությունների մասին օրենքը, օրենք, որի պատճառով մենք այսօր չունենք կայացած կուսակցություններ, այլ ունենք անձնակենտրոն այսպես կղզյակներ, եւ հարկային օրենսգիրքը չի փոխվում ընդհանրական, այլ մենք կետային ինչ-որ որոշումներ ենք կայացնում, օգնել այս ձեռնարկությանը, ենթադրենք ցեմենտ արտադրողներին, բայց չէ որ վաղը կարող է գաճ արտադրողներին փոփոխություն պետք գա կամ գյուղատնտեսական առանձին, այսինքն համակարգային փոփոխությունների եւ համակարգային ծրագրերի մասին մենք այսպես ավետիս չլսեցինք։ Եվ ես կարծում եմ Նիկոլ Փաշինյանին քննադատողների հիմնական մեծամասնությունը նրան քննադատում են նախորդ համակարգի իրենց ցածր ՕԳԳ-ով աչքի ընկած գործիքակազմը կիրառելու համար։ Ուզում եմ մատնանշել նաև մի հետաքրքիր փաստ, որ երբ վարչապետին հարցրին, թե ինքը ինչու չի ուզում ԱԱԾ-ն, ոստիկանությունը եւ միայն իրեն ենթակա մյուս կառույցների հաշվետու լինելու աստիճանը բարձրացնել նրանց տալ նախարարության կարգավիճակ, նա պատասխանեց, որ ինչ է ուզում եք, որպեսզի նոր Սերժ Սարգսյան ձևավորվի։ Բայց նշենք, որ Սերժ Սարգսյանը մինչև ԱԱՑ-ի նախարար դառնալը իսկ ձևավորված էր, նա պարզապես ուժեղացրեց իր լծակները եւ ապահովեց իր կարիերային առաջընթացը։ Եվ մի այսպիսի համոզում ունեմ, որ եթե համակարգը շարունակի լինել այսպիսին, անձրակենտրոնությունը շատ արագ հանգեցնելու է հենց այն հետևանքներին, ինչից անհանգստանում եւ իրավացիորեն վախենում է Նիկոլ Փաշինյանը։ Եվ պետք է հասկանալ, որ մեկ անձը չի կարող կտրել բոլոր թևերը, թևերը անձրակենտրոն համակարգի դեպքում առաջանում են, պետք է համակարգային օրենքների միջոցով ոչ թե բացառել, այլ օրենքի շրջանակների մեջ ներառել այդ թևերը։ Այսինքն խնդիրը համակարգային այդ փոփոխությունների ծրագրի հռչակումն է, որը առայժմ չկա։ Խնդրեմ։